Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Բոլորին բարի դիտում են ցանկանում ու նշում, որ Սոսը ճիշտ խորհուրդ է տվել իր որդուն, որովհետև ուզում ա, որ որդին իր բախտին չարժանանա ու երջանիկ լինի։ Էս Լիլիթն ինչքան անինքնասեր ա, էսքան նկատողություն են անում, էլի ճար չկա, իրան պահելու ձև չունի։ Աննան վերջապես Հենրիին իր տեղը դրեց, վաղուց պիտի դա արած լիներ, Նոյը լրիվ վերջն ա։ Անգելինայից հնարավորություն խնդրեց Յանի, որ սիրտը շահի ու ոչ մեկ, ոչ երկու ամուսնության առաջարկ։ Լիլիթ ջան, մի անգամ փորձի լռել, ի՞նչ կլինի, անընդհատ տը-տը-տը-տը-տը, էլ ի՞նչ։ Ուղեղումդ ամեն ինչ խառնվել ա իրար, լավ ասեց Սոսը, չնայած պիտի ուղեղ լինի, որ մի հատ էլ խառնվի իրար։ Իսկ Աննան ոնց որ թե դրանից չունի, գիտի, որ Միքոն ու Լիլիթը գաղտնիք ունեն ու մատը մատին չի տալիս, որ իմանա էդ ինչ գաղտնիք ա։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է։